Բարև ձեզ, հարգելի ընկերներ եւ գոլեգաներ եւ ուժառուներ։ Շարունակում ենք մեր առողջության ճանապարհը եւ այսօր նույնպես խոսել ենք բավականին հետաքրքիր թեմայի մասին, ախտորոշիչ մեթոդներից ամենակարևոր մեթոդներից մեկի մասին եւ մինչ թեմային անդրադառնալը դիմավորենք մեր Շուրին։ Դոկտոր Մարտինյան ջան, Հարգանքներս, դոկտոր։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք ո՞նց եք։ Շատ լավ, մերսի։ Հարգելի ընկերներ, դիմավորենք մեր հարգարժան գոլեգային Հայկ Հակոբի Գյուրջյան, ով հանդիսանում է Շենգավիթ բժշկական կենտրոնի ախտորոշման ծառայության ղեկավարը, բժիշկ ռադիոլոգ եւ ինտերվենցիոն ռադիոլոգ, եւ առաջի հարցը, ինչպես եւ մեր մյուս գոլեգաներն են կողում, Հայկ ջան, պատմեք տեսնեմ, թե ինչպես եւ ինչ հանգամանքներով որոշեցինք դառնալ ռադիոլոգ։ Այն է ճառագայթաբան։ Իրական բավական դժվար էր ընտրությունը, դոկտոր Մարտինյան։ Ես կհիշեմ իմ ուսանողական տարիներին, երբ որ սկսած երկրորդ կուրսից անցկացրել եմ գրեթե բոլոր բաժանմունքներում տարբեր փորձաշրջաններ ու շատ էի սիրում հատկապես ռեանիմատոլոգիան, կարդիոլոգիան, վիրաբուժություն ու չէի կարող կողմնորոշվեի, թե որ ճյուղ ընտրեմ։ Ու ռադիոլոգիայի ցիկլի ժամանակ հասկացա, որ ռադիոլոգիան դա այն ոլորտն է, որը որ պրակտիկորեն առնչվում է բոլոր մասնագիտությունների հետ եւ ստիպում է միշտ աճել, ստիպում է միշտ զարգանալ եւ երբեք չես դոփում տեղում ու իր այդ բազմազանությունը ինձ գրավեց ու ստիպեց դառնալ ռադիոլոգ։ Արի ավելի պարզ ասենք մեր ակնդիրներին, թե ինչ է ռադիոլոգիան եւ ով է ռադիոլոգը։ Որտեղ շատերի մոտ շատ հաճախ այդ ռադիոլոգ բառը ասոցացվում է այլ կոմպոնենտների հետ։ Ռադիոլոգը նույնիսկ ճառագայթաբանը հայերեն ասած, դա այն մասնագիտությունն է, որտեղ որ տարբեր գործիքների միջոցով դա կլինի նույն ռենտգենը, սոնոգրաֆիան, համակարգչային տոմոգրաֆիան, MRT-ն, CAT-ն, PET-CAT-ն, իրանք մոդալիտիներ են, այսինքն դրանք մեթոդներ են, որոնք որ մեզ հնարավորություն են տալիս հետազոտելու օրգանիզմը, հետազոտելու օրգանները եւ ավելի դետալիզացված ինֆորմացիա ստանալու, այսինքն այդ պատկերները մեզ փաստացի կարելի ասել 1960-ականներից եւ 70-ականներից, ռենտգենը երևի թե 1920-ականներից, ոնց որ բացեցին հնարավոր պատկերներով տեսնելու հնարավորությունը։ Այսինքն անտեսանել տեսնելու հնարավորություն, առանց կտրված կանելու, համաձայն եմ։ Ու ես կուզեմ, որ մեր բնակչությունը հասկանա, որ ռադիոլոգիան ռադիոյի հետ կապ չունի։ Ինչի եմ սա նշում, կհիշես տարիներ առաջ, երբ նշում ենք ռադիոլոգիայի օրը, բավական մեծ թիմով Հայաստանի ռադիոլոգների, ու այդ ռեստորանի կեսը ռադիոլոգներն էին նշում մեր միջազգային օրը եւ մյուս հատվածը այլ առիթ էր, եթե չեմ սխալվում, կնունք էր։ Ու հաշվի առնելով այն փաստը, որ ամեն մեկս տարբեր բնակավարներում, տարբեր հատվածներում շրջապատում ենք, պատկերացրու, որ ամեն մի, չեմ ուզում ասել երկրորդ, ամեն մի հերթական երգը նվիրվում է ռադիոլոգներին, երաժիշտների կողմից։ Եվ մյուս առիթի մասնակիցներից մեկը, ով մի քիչ չարաշահել էր ալկոհոլը, եկավ, ձեռքը դրեց ուսիս ու բառացի ցիտում եմ, ասեց ախպերս ապրեք, շատ լավ եք աշխատում, ինձ կասես որ ռադիոում եք աշխատում, որ այսքան մեծ պատիվ ունեք ու բոլոր երգերը ձեզ են նվիրում։ Եվ մենք պետք է ֆիքսենք, որ այսօր արդեն ռադիոլոգիան, չնայած միջազգային տերմին է, հայերեն մենք նաև ճառագայթաբանություն տերմին է, եւ պետք է հասկանանք, որ առանց ռադիոլոգիայի դժվար է պատկերացնել բժշկագիտություն այսօր։ Յուրաքանչյուր ուղղություն բժշկագիտության կապ չունի, որ ուղղությունը սերտ կապ ունի ռադիոլոգիայի հետ եւ մենք շատերն են ասում, որ հենց հանդիսանում ենք աչքերը բուժող բժիշկների, իմանում են որտեղ ինչ խնդիր կա մեր միջոցով ու նաեւ բուժման էֆեկտիվությունն են գնահատում։ Հայկ ջան, ես կուզեմ այսօր խոսենք համակարգչային շերտագրման, այսինքն կոմպյուտերային տոմոգրաֆիայի մասին։ ՀՏ, ՀՇ, ԿՏ այդ բոլոր տերմինները նույն մեթոդին են վերաբերվում եւ գիտեմ, որ դու բավական լուրջ փորձ ունես կուտակած հենց այդ ոլորտում եւ կուզեմ պատմես հենց կոմպյուտերային տոմոգրաֆիայի մասին եւ հենց այսօրվա հիմնական թեման կուզեմ նվիրենք կոմպյուտերային տոմոգրաֆիային եւ հասկանանք ինչ այն իրենց ներկայացնում, որ դեպքերում է ցուցված, որ պաթոլոգիաների եւ օրգանների վիզուալիզացիայի համար է կիրառվում։
Շատ լավ, երևի սկսեմ պատմական ակնարկից, որ համակարգչային տոմոգրաֆիան ստեղծվել է 1970-ականներին ու ամենասկզբից համակարգչային տոմոգրաֆիան ինքը ոնց որ եւ MRT-ն բավական երկար է տևել այդ պատկերներ ստանալը։ Ժամեր չէ, եթե չեմ ժամեր, այո, ժամեր է տևել, բայց տարիների ընթացքում ու տեխնոլոգիաների, մասնավորապես հենց համակարգիչների զարգացման շնորհիվ մենք հասել ենք նրան, որ ներկայիս սկաները տևում են վայրկյաններ։ Մի քանի վայրկյանում դուք կարողանում եք հետազոտվող հատված մենք կարողանում ենք, այո, մանրակրկիտ ուսումնասիրել, կարողանում ենք ստանալ պատկերներ եւ հենց համակարգչային շերտագրության առավելություններից մեկը դա իր արագությունն է, որը որ ներկայիս բժշկագիտության մեջ նաեւ լայն կիրառում ունի երբ թե ուրգենտ բժշկության մեջ, մասնավորապես տրավմաների կամ ինչ-որ սուր խնդիրների համար, որը որ երևի թե հիմնական առավելություններից մեկն է ու բացի դրանից որ ինքը նաև շատ բարձր ինֆորմատիվություն ունի։ Իսկ մենք պետք է ցանկ որ համակարգչային շերտագրումը ոչ միայն մեզ տալիս է բավական ինֆորմատիվ երաչափ պատկերներ հետազոտվող հատվածի, այլ նաև ամենակարևորը խնայում ենք ժամանակ, որը այն դեպքերում նույնիսկ մի քանի վայրկյանի խնայողություն կարող է կյանքերի հարց որոշել։ Եվ կուզեմ ավելի մանրամասն խոսենք, թե որ գաններն եք հիմնականում հետազոտում կատե հետազոտության միջոցով եւ դեպքերում է համակարգչային շերտագրումը համարում ոսկե ստանդարտ ախտորոշման ուղղությամբ։ Իրականում համակարգչային շերտագրությունը մենք կարող ենք կիրառել գրեթե բոլոր հատվածներում, բնականաբար ամեն օրգան համակարգի համար մենք ունենք սահմանափակումներ, այսինքն ամեն ինչ չի որ կատեն ցույց է տալիս, ու երբեմն ինչպես նաև կարծում եմ շատերը կփաստեն, մենք շատ ժամանակ ունենում ենք հարցականներ, որը որ կարողանում ենք պատասխանները ստանալ այլ մեթոդներով, դա կարող լինի նույն սոնոգրաֆիան, դա կարող լինի նույն MRT հետազոտությունը, որը լրացնում է, որը որ լրիվ ուրիշ ֆիզիկայով է աշխատում եւ դրա շնորհիվ մենք կարողանում ենք լրացնել ինֆորմացիան։ Մասնավորապես համակարգչային շերտագրումը անփոխարինելի է թոքերի հետազոտության համար, օրինակ իմ համար, լայն կիրառում ունի օնկոլոգիայում, այսինքն մենք երևի թե անփոխարինելի մեթոդներից մեկն է օնկոլոգիայում, մասնավորապես երբ որ մենք դինամիկ սկաներ ենք անում, ուզում ենք հասկանանք նույն քիմիոթերապիայի հետևանքները, այսինքն էֆեկտիվությունը բարձր է եղել, բարձր չի եղել, այսինքն գնահատումը հիմնականում երևի թե ռուտին մեթոդներից մեկը դա համակարգչային շերտագրումն է։ Պոլիօրգան կատե հետազոտություն։ Այո, պոլիօրգան կատե հետազոտությունն է, նույն ուրգենտ կամ պլանային վիրաբուժական кейսերի համար որովայնի կոնքի հետազոտություններն է։ Մենք շատ հաճախ օգտագործում ենք կոնտրաստ նյութ, որը որ մեզ հնարավորություն է տալիս տեսնելու անոթները, անգիոգրաֆիան, որը շատ ինֆորմատիվ, սրտի կորոնարոգրաֆիան, այո, որը որ այլընտրանքային տարբերակ է զոնդավորմանը, հատկապես եթե խոսանք այդ մասով լինում է իրավիճակներ, երբ որ փաստացի պացիենտի մոտ սրտային պատահարի ռիսկը ցածր է եւ ինվազիվ տարբերակ է, այսինքն զոնդավորումը նախընտրելի չի, շատ ժամանակ սրտաբանները հենց կիրառում են կատեն։ Ունեն ոսկրերի տարբեր պաթոլոգիաներ, այդ թվում նաեւ կոտրված կճակ եւ ինչու ոչ նաեւ երկրորդային ախտանիշներ։ Այսինքն բավական մեծ սպեկտր ունենք, այսօր կատեն ոչ միայն կիրառվում է ախտորոշման համար, շատ հաճախ նաեւ ինտերվենցիոն տարբեր միջամտություններ է կանում։ Այո, իրականում կատեի ուղղորդմամբ երևի թե առանց կատեի ուղղորդման շատ բիոպսիաներ, որ նախկիններում չէր արվում, հիմա արվում է եւ դա արվում է ի շնորհիվ համակարգչային տոմոգրաֆիայի ու ի շնորհիվ այն 3D պատկերների ու այն շերտերի բարակության, որը որ մեզ մեթոդը թույլ է տալիս։ Այսինքն նույն ինտերվենցիայի համար մենք կարող ենք օգտագործենք սոնոգրաֆիա, որոշ հարցերում կարող օգտագործենք ռենտգեն, բայց կատեի դերը անփոխարինելի է, մասնավորապես նույն թոքի բիոպսիաների ժամանակ կամ դժվար հասանելի տեղերի բիոպսիաների ժամանակ, այսինքն մինչ օրս ստեղծված բոլոր մեթոդները կիրառելի են, այսինքն նույն ինտերվենցիոն ռադիոլոգիայի ամբողջ գրավչությունն նրա մեջ է, որ մենք ունենալով պատկերներով տեսնելու հնարավորություն, ունենալով գիտելիքներ եւ վիրաբուժական հմտություններ կարողանում ենք անել տարբեր միջամտություններ ու դա կարող լինի դրենավորում, դա կարող լինի ցավի կառավարում, դա կարող լինի դժվար հասանելի տեղ, որը որ օրինակի համար տեսականորեն ունենք ինչ որ մի հատ հանգույց, որը պետք է հեռացվի, ու այդ հանգույցը դժվար հասանելի տեղ է կամ նենց դասավորություն ունի, որ իրան դժվար է գտնել, կամ նույն պետք է թե օրինակ ունենք մի հատ ավշահանգույց, որը որ բացառապես այդ մի ավշահանգույցն է, որը որ ունի նյութափոխանակային բարձր ակտիվություն եւ հարցադրում ունենք այդ ավշահանգույցը հեռացնելու։ Իսկ
marking անենք։ Կատեն ինքը շատ լուրջ գործիք է ոչ միայն ախտորոշման, այլ նաև տարբեր միջամտություններ կատարելու թե բիոպսիոն, թե նաև բուժիչ։ Այո։ Սկսած լյարդի օջախների աբլյացիաներով վերջացրած անպատասխան, ինչպես նշեցիք, ցավի կառավարմամբ, այսինքն ըստ իս կատեի պոտենցիալ շատ մեծ է ու մոտ ժամանակներս գնալով մեծանալու են այն հետազոտությունների եւ բուժման մեթոդների սպեկտրը, որտեղ կատեն որոշիչ դեր ունենալու։ Ես կուզեմ մի հատ պարզ բան ֆիքսենք, շատերին թվում է թե MRT-ի մասնագետները կատեն չեն սիրում, կատեի մասնագետները MRT-ն, ես կարծում եմ, որ մեկը մյուսին փոխտարացնող մեթոդներ են։ Եվ այսօր առանց կատեի, առանց սոնոգրաֆիա, առանց ռենտգենի շատ դեպքերում MRT-ն է թերանում ու հակառակը։ Այսինքն, իհարկե կան պաթոլոգիաներ, որտեղ ամեն մի մեթոդը ուղղակի միայնակ կարելի է կիրառել եւ որոշիչ դեր ունենալ, բայց շատ հաճախ մենք պետք է համակցենք մեկը մյուսի հետ, որպեսզի ավելի հստակ եւ ճշգրիտ եզրակացություն տրամադրենք։ Հայկ ջան, ես կուզեմ նաեւ խոսենք արհեստական բանականության մասին։ AI-ը ամենտեղ արդեն ներխուժել է ու շատ հաճախ կոնֆերանսներին ինձ հարց են ուղղում, արդյոք AI-ը մեր հացը կտրելու է, ռադիոլոգների մի մասը տուն են գնալու, ես կուզեմ քո կարծիքը լսեմ կոնկրետ արհեստական բանականության դերի մասին համակարգչային շերտագրման եւ ընդհանուր ռադիոլոգիայի մեջ։ Շատ հետաքրքիր հարց, իրականում ասեմ սենց, մոտավորապես 10 տարի առաջ, երբ որ նույն կոնֆերանսներից սկսվեց այդ ցույց տալը, թե AI-ը ինչ պոտենցիալ ունի, անկեղծ իմ մոտ մտավախություն կար, ու ես մտածում եմ միգուցե սխալ մասնագիտություն եմ ընտրել, բայց ներկայիս իրականությունում հասկանում եմ, որ AI-ը կարող լինի շատ լավ գործիք, որը մեզ օգնի, այսինքն մեր եղած գիտելիքները եւ մեր ունեցած որակները կարող էական բարձրացնի, ախտորոշում դնելու ժամանակ մեզ կարող օրինակ double check անի որոշակի իմաստներով երկրորդ ինչ որ կարծիքի նման լինի ու դա քեզ տիպի ավել մտածելու, ինչ որ ավել research անելու, կարդալու, փորելու, ինչ որ դիագնոզի գալու հասնելու։ Կարծում եմ մեր ներկայիս իրականության մեջ AI-ը մեզ միայն կարող լինի որպես օգնող գործիք, բայց միանշանակ հիմնական process-ների ղեկավարումը ըստ իս պետք է լինի մարդկային ֆակտորով։ Եվ որակյալ եւ զարգացած ռադիոլոգը, եթե իրան ճիշտ դրսևորի, ինքը միայն կարող է օգուտ քաղել AI-ից, խնայելով ժամանակ, խնայելով ռեսուրս, ու ինչու ոչ որոշ դեպքերում նաեւ բավականին մեծ big data-ի հետ գործ ունենալիս, ըստ իս համակարգչային այս տարբեր կոմպոնենտները մեզ միայն կարող են օգնել։ Իրականում կարծում եմ, որ տարիներ անց, դա կարող լինի դիցուկ 20-30 տարի անց, մենք կհասնենք այն իրավիճակին, երբ որ արհեստական բանականությունը շատ ռուտին հետազոտություններ կվերցնի իր վրա, բայց կարծում եմ մարդու դերը միշտ մնալու արդիական, այն իմաստով, որ ինչքան էլ մեքենան վերլուծի պատկերները, ինչքան էլ մեքենան տա ախտորոշում, կարծում եմ ճիշտ է լինելու են մասնագետներ, էքսպերտ դասի, որոնք որ կրկնակի ստուգելու են, այսինքն մենք արդեն ավելի լուրջ գործերով կարող ենք զբաղվել եւ զարգացնել ռադիոլոգիան։ Նույն մեքենան է, Հայկ ջան, տես ամեն դետալ մշակված ավտոմատ braking system-ից սկսած, բայց էլի շատ հաճախ այս ամբողջ կարող fail անի, եթե վարորդը իրան ճիշտ չդրսևորի։ Ես կուզեմ նշես քո պրակտիկայում ունեցած ամենահետաքրքիր кейսերից մեկի մասին, դա կարող է օրինակ քո առաջին кейսը ինչ որ միջամտության կամ ամենահիշվող եւ այսպես տպավորիչ կլինիկական դեպքի մասին կուզեմ պատմես։ Այն իրականում բավական դժվար հարց, այն իմաստով, որ բոլորն էլ տպավորիչ։ Չէ, ցավոք սրտի տպավորիչ են իրականում այն кейսերը, որոնք որ մեծ ջանք են պահանջել ավելի շատ երևի թե ժամանակ տրամադրել, երկար փնտրտուքներ անել, որպեսզի հասնես ախտորոշման, բայց էլ ավելի, որը որ հիշվողը, դա հիմնականում կնշեմ երևի թե մեր բացթողումներն են, մասնագիտական բացթողումները, որոնք որ մասնավորապես ես շատ ծանր եմ տանում ու դա ամեն բացթողում ինձանից մեծ էներգիա խլում, նստելու, մտածելու, վերլուծելու, հետադարձ հայացք գցելու, հասկանալու թե որն էր պատճառը, որ սխալվեցի ու ամեն անգամ մշակելու, որ նույն սխալը երկրորդ անգամ չկրկնեմ։ Դա իրականում ամենամեծ ցավն է, կարծում եմ բոլորիս համար։ Լիովին համամիտ եմ, բացթողում բոլորի մոտ կարող է լինել, բայց մեր հիմնական գործը պետք է լինի IMC system համակարգ մշակենք, որ այդ սխալվելու հավանականությունը ավելի ու ավելի իջնի։ Այսինքն double check-ը քո ասած, նույնիսկ
մեզ մոտ կան այսպես պրոտոնում կա մշակված ավանդույթ, որը խորհուրդ տամ բոլորին անել, մեր գրված եզրակացությունները, բուժքույր տեխնիկները անպայման կարդում են։ Ինչու՞, որովհետև դու քո գրած եզրակացության մեջ կարող են լինել նույնիսկ տարասխալներ, որոնք դու չնկատես, որովհետև դու օրինակ որոշել ես գրել դեգեներատիվ դիստրոֆիկ փոփոխություններ եւ այդ տարասխալը կարող ես չնկատել։ Եվ տարբեր համակարգերի մեջ է double check կոչվածը, triple check կոչվածը, եթե մենք կարողանանք կիրառել, միանշանակ բաստողումները քիչ կլինեն, բայց նաև պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր բաստողում պետք է մանրակրկիտ ուսումնասիրենք եւ ոչ միայն պահենք մեր ուղեղի մեջ, այլ նաև կիսվենք գոլեգաների հետ։ Ես հիշում եմ մեր կոնֆերանսներից մեկի ժամանակ մեր ընկերները, գոլեգաները հենց ներկայացնում էին նման դասախոսություններ, իրենց բաստողումներն էին տալիս, ու ինքը շատ տպավորիչ եւ շատ ուսուցողական դասախոսություն է ստացվում։ Եվ շնորհակալ եմ, որ մաքսիմալ անկեղծ է զրույցի ընթացքում, որովհետեւ բոլորի մոտ էլ կարող են լինել բաստողումներ, ոչ միայն ռադիոլոգներ, այլ նաև վիրաբույժներ եւ մնացածի, եւ մենք պետք է փորձենք հնարավորինս քչացնենք այդ քեյսերը եւ ամեն մի քեյսից բավականին լուրջ դաս քաղենք։ Ինչ խորհուրդ կտաս այն ուսանողներին կամ երիտասարդ մասնագետներին, ովքեր մտածում են ռադիոլոգիայի ուղղությունը բռնելու եւ ռադիոլոգիայի ճանապարհով գնալու մասին։ Միանշանակ Չես ասել, գործ չունեք, լավ չէ։ Կան մասնագետներ, ովքեր ասեն։ Չէ, իրականում կասեմ, որ երևի թե պետք է լսեն իրենց սրտի ձայնը, որովհետև ինք իրանով ռադիոլոգիան թվացյալ սիրուն հանգիստ գործ է, բայց ամենևին դա տենց չի, որովհետև ինչպես մինչև այդ նշեցի, բազմազանությունը պաթոլոգիաների, ախտաբանությունների ինչի հետ առնչվում է շատ մեծ է։ Այսինքն բացի նրանից ուղղակի նկար չենք դիտում, չէ՞, այո, շատ ժամանակ պետք է լինում խոսալ բուժաբժշկի հետ, շատ ժամանակ պետք է լինում պացիենտից մանրամասն անամնեզ հավաքել, շատ ժամանակ պետք է լինում ընդհանուր մինչև անալիզների վերլուծություն անել, այդ ամբողջը համադրել պատկերների հետ, պացիենտի գանգատները, անալիզները, բժշկի նշած ինֆորմացիան, այդ ամբողջը համադրելով ենք մենք կարող ինչ որ եզրահանգման ու նաև բոլոր պաթոլոգիաներից տեղեկացված լինենք։ Այո։ Այսինքն եթե օրինակ ոչ մեկի չեմ ուզում վիրավորել, կան ուղղություններ, որոնք շատ նեղ ուղղություն են իրենց ներկայացնում, հա, այսինքն մարդ ընտրում է մի ուղղություն, այդ ուղղությամբ շատ քիչ այսպես դատայի կարիք կա տիրապետելու, ռադիոլոգիան բոլոր ուղղությունների, բոլոր պաթոլոգիաների համախմբված ինչ-որ մի հատված է, որտեղ պետք է տիրապետենք։ Ու ամենակարևորը նաև ուշադիր լինենք ամեն մի դետալին։ Դու ինքդ գիտես ինչքան կարևոր է մի քանի միլիմետրանոց օջախներ նախ նկատել, երկրորդը հասկանալ թե ինչ են իրենց ներկայացնում, ու շատ հաճախ այդ մի քանի միլիմետր օջախի մեջ կարող է թաքնված լինել չարորակ ուռուցք։ Եվ եթե մենք վրիպենք չգտնենք, հետագայում ամբողջ բուժման էֆեկտիվությունը կարող է իջնել։ Դրա համար ինչ պետք է անենք, ուշադիր լինել ու պլավնի պերեխոդ անենք հաջորդ իմ հարցին, դա բըրնաութ վիճակն է, որը ցավոք սրտի շատ ռադիոլոգների վերջին տարիներին հանդիպում, այդ կոմպոնենտների տարբեր, այսպես աշխատանքային ստրեսից սկսած վերջացած իրական ծանրաբեռնվածությամբ, ես կուզեմ հասկանամ նախ ինչքան հաճախ է կոմոդ լինում բըրնաութ եւ ինչ ես անում նման դեպքերում, ինչ լուծման տարբերակներ ես գտել։ Իրականում բըրնաութը երևի թե դարի խնդիր է դարձել, մասնավորապես հատկապես որպես ինքնակորուս աշխատանքին ես նվիրվում, ինչ որ մի էտապում հասկանում ես, որ կարելի ասել մասնագիտական այրման ես ենթարկվել, այո, ու այն հատկապես դուք որպես ռադիոլոգ ինձ կհասկանաք, որ մեր մասնագիտության մեջ կա որոշակի հանճարեղություն ու մտքի ճկունություն, ու այդ մտքի ճկունությունը դու պարզապես կորցնում ես, որովհետև անդադ այդ ռուտինի մեջ ընկնելով սենց փակ ցիկլ է սկսվում քո մոտ ու չես կամ դրանից դուրս գաս։ Ըստ իս երևի թե լավագույն տարբերակը բռնաութից դուրս գալու դա առաջինը իմ համար դա ժամանակն է, որ ես կանցկացնեմ իմ երեխաների հետ, որովհետև իրանց հետ անցկացած լավագույն դեղամիջոցն է ու մոռանում ես իրականում ամեն ինչի մասին ու տարվում ես իրանցով, իրանց հետ խաղալն է, այդ մանկության մեջ ներգրավելն է, դա երևի թե ամենաօպտիմալ տարբերակը եւ երկրորդ դա ճանապարհորդություններն են, որտեղ մյուսը ճանապարհորդություններն են օգնում ու նաեւ նոր իդեաներ տալու
ու մի բան էլ որ ես տարիների ընթացքում հասկացա, դա մասնագիտական վերապատրաստումներն են համակցված ճանապարհորդությունների հետ, որովհետև այդ ընթացքում դու նոր բաներ ես սովորում, նորություն ես տեսնում, ազատ ժամանակդ ման ես գալիս, նոր երկիր ես տեսնում ու կփաստեմ, որ գրեթե միշտ երբ որ ես վերադարձել եմ ինչ-որ տես տրեյնինգներից կամ վերապատրաստումներից, միշտ նոր իդեաներով նոր մեթոդ ես ներդրել, նոր հետազոտության տեսակ ես իրականացնել, համաձայն եմ։ Կուզեմ մի դետալ էլ նշենք, որ ճամփորդությունը պարտադիր չի լինի արտերկիր։ Հա, համաձայն եմ։ Օրինակ ես վերջերս ինչ եմ անում, նույնն էլ քեզ խորհուրդ տամ, եթե չես անում։ Վանաձորի մեր մասնաճյուղ գնալիս կամ ուղղակի ընտանիքի ծնողներից Վանաձորում են ապրում, Վանաձոր գնալիս ես մի քանի ժամով կտրվում եմ ամեն ինչից, բարձրանում եմ այդ լեռները մեր Վանաձորի տարածքում գտնվող, այնտեղ մայմեղ ունենք, հարակից լեռներ ունենք, որտեղ առանց ինչ-որ մեկի, առանց ինչ-որ նույնիսկ հեռախոսի կապ չկա այնտեղ։ Ու մի քանի ժամով ուղղակի այդ կտրվելով ամեն ինչից զգում եմ, որ բավականին նոր էներգիայի պաշար եմ ստացել ու ուղեղը շատ ավելի թարմ, ավելի արագ է աշխատում։ Այնպես որ պարտադիր չի գնանք հասնել Եվրոպա կամ ԱՄՆ, կարող ենք նույն Հայաստանին գեղատեսիլ վայրեր գնանք մի քանի ժամով կամ մեկ օրով եւ համոզված եմ, որ բռնաութի որոշակ կոմպոնենտներ կպակասեն։ Ինչքան կարևոր է քո համար անամնեստիկ տվյալները, որովհետև շատ հաճախ մեր բուժառուները բողոքում են, որ արտերկրում հետազոտվեցին եւ նրանք ռադիոլոգին չտեսան, ասեմ ավելին, ռադիոլոգ կարող է լինել այլ տեղ, այլ երկրում, այլ քաղաքում նստած։ Մեզ մոտ համոզված եմ նույնն էլ քո մոտ, մենք մանրամասն շփվում ենք բուժառուների հետ հասկանալու համար, ինչ գանգատներ ունեն, ինչ անամնեստիկ տվյալներ կան եւ կուզեմ լսել քո կարծիքը անամնեզի հետ կապված եւ դրա կարեւորության հետ կապված։ Ըստ իս անամնեստիկ տվյալները երևի թե մեր ախտորոշման կամ ալշուտ որոշում կայացնելու մեջ են մեզ դեր խաղում, որտեղ առանց դրա մենակ պատկերներ նայելով շատ ժամանակ չես կարող հստակ ուղղորդես թե որ ուղղությամբ գնաս։ Երբեմն մի բան էլ կուզեմ փաստել, տարիների ընթացքում, փորձի ընթացքում շատ ժամանակ դու նկարները նայելով, պատկերները նայելով կարողանում ես զգալի ինֆորմացիա ունենաս պացիենտի անցած բժշկական պատմությունից, մասնավորապես օրինակ ինչ որ վիրահատություններ է տարել, որ ինչ որ միջամտություններ են արվել ու երբեմն էլ մեդալի հակառակ կողմերն է, որ պացիենտներ կան, որոնք թաքցնում են այդ ինֆորմացիան քեզանից։ Շատ պացիենտներ կան։ Հենց Հայաստանի մենտալիտետը, Հայաստանի մշակույթը փաստում է նրա մասին, որ ունենք շատ բուժառուներ, ովքեր օրինակ գալիս են MRT հետազոտության, համոզված եմ նույնն էլ ԿՏՄ է։ Ինչ գանգատներ ունեք, գանգատ չունեմ, ուղղակի անցնում էի որոշեցի անցնել MRT հետազոտություն ու հայտնաբերում ենք ինչ-որ լուրջ խնդիր ու փորձում ենք շատ կոռեկտ ձևով, ճիշտ ձևով տեղեկացնել պացիենտին այդ հայտնաբերված խնդրի մասին, վերջում ինքը նայում է դեմքիդ եւ ասում գիտեք դոկտոր, ես տեղյակ եմ խնդրի մասին, ուղղակի ուզում եի ձեր կարծիքը լսել եւ ըստ իս նման դեպքում պետք է այլ մոտեցում լինի բուժառուի կողմից։ Եթե նույնիսկ դուք ուզում եք որ հավելյալ երկրորդ կարծիք լսել, ապա կան որոշակի կոմպոնենտներ ինֆորմացիա, որ դուք պետք է ասեք։ Որովհետև ոչ մի իրեն ու ներկայացնել նաև հին տվյալները, ոչ մի իրեն հարգող ռադիոլոգ երբեք չի վերցնել ուրիշի գրած եզրակացություն copy-paste անի, իր եզրակացության տակ ներկայացնի։ Մենք ինչ ենք ուզում օրինակ նախկին արված հետազոտությունների թվային տարբերակ, այսինքն այդ CD կոչվածը դիսկը կամ պատկերները, որպեսզի համեմատենք նախորդի հետ եւ տեսնենք արդյոք կան խնդիրներ նախկինում եղած խնդիրները ինչպես են փոխվել եւ ինչպիսի դինամիկա ունենք։ Այսինքն արտերկրում դա շատ ավելի հազվադեպ ենք տեսնում։ Նո իմ կարծիքով այս հարցը նաեւ կլուծվի թվայնացման վերջնական այս process-ի արդյունքում, բայց ըստ իս ավելի կարեւոր եւ ավելի ճիշտ կլինի, որ մաքսիմալ անկեղծ լինենք ռադիոլոգի հետ, այսինքն բոլոր գանգատներ, բոլոր տվյալները ներկայացնենք, ու ռադիոլոգներն էլ պետք է, ինչպես նշեցի, մաքսիմալ պրոֆեսիոնալ մոտեցում դրսևորեն։ Ես մի հատ բան հիշեցի, որ ոչ այդքան հաճախ, բայց հանդիպում է, որ լինում են պացիենտներ, որոնք որ ունեն բազմաթիվ անցած հետազոտություններ, մասնավորապես օնկոլոգիա, որը որ բուժվում է ու պացիենտը հրաժարվում է ներկայացնի իր նախորդ հետազոտության թվային տվյալները ու այն պարագայում, որ երբ ասում ես հարգելիս ինձ գրավոր պատասխան պետք չի, մեզ պետք է հին պատկերները, որպեսզի մենք հասկանանք այն բուժումը, որ դու ստացել ես, արդյունավետ է եղել թե չէ։ Ու երբեմն լինում է դեպքեր, որ իրենք հրաժարվում են բերեն, գնում են իրենց բուժող բժշկի մոտ, հետո վերադառնում են, ասում են դոկտոր ջան կներես, խնդրում եմ մի հատ համատի։ Ու այդքանից հետո Տես ես կարծում եմ, որ
այստեղ մի ցավոտ թեմայի կարող անդրադառնանք կարճ, բայց այստեղ նաև վստահության հարցը։ Այսինքն առաջի հերթին, եթե ռադիոլոգի մոտ այցելել է բուժառու, ամենակարևոր անելիքը, որ մենք այստեղ ունենք, դա վստահության ներշնչում եւ վստահության ստեղծում պացիենտի հետ։ Եթե մենք այդ վստահությունը չստեղծեցինք, այսինքն այն բոլոր պայմանները չստեղծեցինք, որպեսզի պացիենտը ձեզ վստահի, ապա հարցը բավականին լուրջ եւ բարդ լուծում է ունենալու։ Իհարկե, շատերի մոտ առաջին հայացքից կամ առաջի բառից շատ դժվար է վստահություն ներշնչել, բայց ըստ իս այդ ամեն ինչը պետք է լինի ժամանակի ընթացքում, այսինքն նույնիսկ բարևելիս այդ շփման մի 5-10 րոպեն օգտագործելով ոչ միայն անամնեստիկ տվյալներ վերցնելու, այլ նաև ճիշտ մոտեցում ցուցաբերելու պացիենտին, մոտ գերակշռող մեծամասնությունը արդեն զգում են այն վստահություն, որ կարող են ունենալ։ Եվ համոզված եմ, որ այստեղ անելիք ունեն նաև բուժող բժիշկները, այսինքն ուղեգրող բժիշկը, ով որ ուղղորդում է MRT կամ ԿՏ կամ այլ հետազոտության։ Եթե ճիշտ ներկայացվի ամեն ինչ, ապա պացիենտը ավելի հեշտությամբ կհամաձայնվի այդ բոլոր տվյալները ներկայացնել, որովհետև շատ կներեք մենք չենք անում հետազոտություն ուղղակի անելու համար, մենք անում ենք կամ խնդիրը գտնելու համար, կամ արդեն իսկ արկա խնդրի բուժման էֆեկտիվությունը ուսումնասիրելու եւ ասելու համար։ Այդ իսկ պատճառով իմ կարծիքով այստեղ երկու կողմն էլ բավական լուրջ անելիք ունի։ Հայկ ջան, ինչ ես կարծում մի քիչ futuristic մոտեցում ցուցաբերենք մեր մեթոդին։ Օրինակ 2040 կամ 50 թվականին ինչ վիճակում է լինելու ռադիոլոգիան եւ ինչ աշխատանք է իրականացնելու ռադիոլոգը։ Արհեստական բանականությունից խոսացինք, բայց ես կուզեմ մի քիչ ավելի լայն վերցնենք սպեկտրը եւ հասկանանք, օրինակ 2050 թվականի ռադիոլոգիան ինչպես է պատկերացնում։ Ես ճիշտ ասած, ասենց եմ տեսնում, հաշվի առնելով, որ մեր մոտ տեխնոլոգիաները բավական արագ են զարգանում։ Շատ արագ։ Նույնիսկ հիվանդությունները չեն հասնում դրանց հետևից։ Այո, եւ օրինակ նորություն, որը մենք ունենք, դա photon counting CT-ն է, որը որ երևի թե նոր ինովացիա ռադիոլոգիայի մեջ ԿՏ-ի գծով։ Մենք ունենք ultrasound-ից էլ բավական նորություններ, առաջխաղացումներ, ունենք ընդհանուր միջև ռոբոտներ, որոնք որ իրենք են սոնոգրաֆիան անում, էլ ոնց որ ասած մարդու կարիք չկա, որ ճիշտ է դիրքերով անցնի, մանիպուլյացիան անի։ Կարծում եմ 2050 թվականին շատ հետաքրքիր է լինելու։ Մենք ունենալու ենք շատ ավելի լուրջ վիզուալիզացիա, շատ ավելի դետալիզացված պատկերներ եւ կարծում եմ, որ մեր աշխատանքը ել ավելի հետաքրքիր է լինելու։ Ենթադրում եմ, որ մենք համատեղ ենք լինելու AI-ի հետ եւ կարծում եմ դրանից մենակ պացիենտները շահելու են, այսինքն շահելու են շատ ավելի քիչ են լինելու սխալները, շատ ավելի մանրակրկիտ է լինելու նկարագրությունը ցանկացած պաթոլոգիայի, եթե նույն photon counting CT-ն ինքը կարելի ասել հեղաշրջում առաջացրել cardiac radiology-ի մեջ ու եթե օրինակի համար մենք հասարակ մեր ներկայիս ունեցած մեքենաներով կարողանում ենք հիմնական խոշոր անոթները տեսնենք, photon counting CT-ն հերիք չի, որ ճառագայթային դոզան ավելի քիչ, այլ նաև շատ մանր անոթներ ենք կարող գնահատենք, որը որ մենք ներկայիս ունեցած մեր սկաներներով դա չենք կարող տեսնենք, այսինքն վստահ կարող եմ փաստեմ, որ թե Նաև նշեմ MRI-ի մասը, որտեղ մենք այս պայծրությամբ տարեց տարի ունենք նոր ծրագրեր, նոր մեքենաներ, որոնք որ էական արագացնում են սկաները, այսինքն եթե մենք օրինակ առաջ անում ենք հետազոտություն մի ժամում, հիմա դա կարող լինի 15 րոպե։ Ես վերջերս մեր երրորդ մասնաճյուղի այդ սարքը պատվիրելիս ինձ ներկայացրեցին AI boost համակարգ է կոչվում, որը հնարավորություն է տալիս ստանալ ավելի արագ պատկերներ, ավելի կարճ ժամանակահատվածում, ավելի որակյալ։ Ու երբ որ մի քանի անգամ դե հասկանում ենք, որ շուկայում կան բազմաթիվ պրոդուկտներ, որոնց մի մասը ուղղակի գովազդ է, մի մասը իրականում որակյալ պրոդուկտ են եւ թե Չիկագոյի կոնգրեսի ժամանակ, թե Վիեննայի կոնգրեսի, թե առանձին այցերի ժամանակ ես մանրակրկիտ ուսումնասիրեցի այդ պրոդուկտը եւ որոշեցի գնել։
Այսօր արդեն վստահ կարող եմ ասել, որ թե որակն է բարելավել սարքավորումների մեջ, թե նաև ժամանակահատված, այսինքն առաջ եթե նույն ծնկան հոդը մենք անում ենք օրինակ մանրամասն ծրագրերով ռեժիմներով 20-ից 25 րոպե, այսօր 12-ից 13 րոպե մենք կարողանում ենք վերջացնել հիմնական ռուտին հետազոտությունները։ Ու ապագան նույնպես այդպես պետք է լինի։ Մենք պետք է կարողանանք ժամանակ խնայել եւ փորձել հայտնաբերել այնպիսի պաթոլոգիաներ այնքան վաղ շրջանում, որը նախկինում ուղղակի հնարավոր չէր։ Ըստ քեզ, որն է քո բնագավառին ռադիոլոգիայի կամ կոմպյուտերային տոմոգրաֆիայի հետ կապված այն ռեֆորմը, որը մենք ունենք։ Երևի թե մի բան, որ ներկայիս իրականությունում արդեն արվում է մեր երկրում, դա մոտեցումն է, որ նույն պետությունը սկսել է հետևողական լինել դոզաներին։ Մասնավորապես իրականում ամբողջ աշխարհում ուշադրությունը սևեռված է դեպի քիչ ճառագայթային, այո, ծանրաբեռնվածություն։ Եվ կուզեմ փաստել մի բան, որ իրականում մեր երկրում դեռ բազմաթիվ դեպքերում մենք անում ենք չափից ավել սկաներ, քան անհրաժեշտ է։ Հիշենք Covid-ի ժամանակ ես հիշում եմ մարդիկ ընտանիքներով, երեխաների, ընտանիքի անդամների հետ փորձում էին միջնորդ գտնել, որ մաքսիմալ շուտ կատե հետազոտություն անցնեն եւ նույնիսկ այն դեպքերում, երբ որ դրական դինամիկա կար, ամեն ինչ նորմալ էր ընթանում, շատերին զանգում էին եւ խնդրում էին օգնել, որ ինչ որ հարցերում հերթագրման օգնենք։ Բայց ես համոզված եմ, որ շատ դեպքերում դուք ուղղակի թիրախային անում եք այն հետազոտությունները, որոնք ցուցում ունեն, եւ այսօր նույնպես մենք պետք է ցանկացած ճառագայթային մեթոդ կիրառել ըստ ցուցման։ Այսինքն անիմաստ ուղղակի անելու համար դա նոնսենս է ու շատ կներեք, մենք կոմերսանտներ չենք, մենք բժիշկներ ենք ու պետք է ցանկացած հետազոտություն արվի ըստ ցուցման։ Լեոին համամիտ եմ քո հետ։ Հայկ ջան, իսկ եթե հնարավորություն ունենաս ինչ որ մի տարբերակով նախընտրական շրջանը, օրինակ այս նախընտրական շրջանի կոմպոնենտները հաշվի առնելով վերացնել մի պաթոլոգիա, որը կապ ունի քո ուղղության հետ, որ հիվանդությունը կընտրեիր, որը վաղվանից իսպառ կարող էր վերանալ իրականից եւ մեր աշխարհից։ Երևի թե ֆանտաստիկ բաներից եմ խոսում, բայց ինձ թվում է պետք է think big անենք, մաքսիմալ։ Կարծում եմ դա ոնկոլոգիան է։ Մեծ ուղղություններով մտածել։ Կարծում եմ դա ոնկոլոգիան է, որը այս պայծրությամբ ամենամեծ խնդիրն է երևի թե մարդկության համար ու տարի խնդիրը։ Եթե ես ունենայի այդպես հնարավորություն, երևի թե բոլոր հիվանդությունների մեջից կընտրեի մի հատ մեծ ճյուղ ու դա օնկոլոգիան է, որը որ կուզեի հանեի։ Լեովին համամիտ եմ քո հետ, ու գիտես, այստեղ իմ կարծիքով ամեն տարի մենք դրական դինամիկա ունենք բուժման էֆեկտիվության եւ նաեւ վաղ ախտորոշման հարցում։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև այն համադրումը բժիշկների աշխատանքի, որը պարտադիր է։ Այսինքն միայն ուռուցքաբանը այստեղ անելիք չունի։ Ուռուցքաբանի հետ համակցված պետք է հարցով զբաղվի թե ռադիոլոգը, հարկեղած դեպքում ճառագայթային թերապիայի մասնագետներ եւ թյումոր բորդի բոլոր ես իդեպ պետք է ուզում ասել, որ անդամները մեծ ուրախությամբ կփաստեմ, որ մենք փաստացի էր թե շատ կենտրոններում արդեն թյումոր բորդ հասկացությունը ներմուծվել է եւ արդեն իրականությունն է ու դա շատ ողջունել է։ Հա, դա team work-ը, այսինքն անընդհատ քննարկումները, անընդհատ վերլուծությունը, անընդհատ ստիպում է քեզ ինչ որ գայդեր նայես, կարդաս, դու ռադիոլոգ ես, դու պարտավոր չես այդ գայդերը իմանաս, բայց ի շնորհիվ դրա դու մեծ ինֆորմացիա ես ունեն կլինիկական, որ օգնում է։ Ով չգիտի, ասենք, tumor board-ը դա կոնսիլիումի թիմային քննարկման մի կառուցվածք է, որի ժամանակ քննարկում է ուռուցքային պաթոլոգիա ունեցող պացիենտի բուժումը։ Ու թե առաջնային բուժման տարբերակը, թե հետագայում բուժման էֆեկտիվության գնահատման համար եւ թե ռադիոլոգի իր կարծիքն է այդպես ուռուցքաբանը իր կարծիքը, մնացած բոլոր մասնագետները հրավիրել իրենց կարծիքը եւ ես համոզված եմ, որ նման tumor board-երի միջոցով անցած բուժման մեթոդները շատ ավելի էֆեկտիվ կարող են լինել։ Եվ մեր վերջի հարցը հիմնական, որը մենք բոլորին ուղղում ենք, դա որն է Գյուրջան Հայկի հաջողության բաղադրատոմսը։ Երևի թե սերը դեպի մասնագիտություն, երևի թե տենց կասեմ, որովհետև առանց դրա, առանց նվիրվածության, առանց սիրո այդ տարերքի, կարծում եմ մոտ ոչ բան չէր ստացվի, որովհետև միակ շարժիչ ուժը դեպի գնալու առաջ նոր բան սովորելու, նոր բան անելու, խորանալու, երևի թե դա է։ Ու մինչ օրս էլ
ինչքան էլ բարբերաբար այդ բռնահոտները լինում է, ինչքան էլ դու պաուզա ես վերցնում, բայց մեկը հաջորդ օրը վերադառնում ենք աշխատանքի մեր էկրանների մոտ եւ սկսում նույն աշխատանք անել, ինչ տարիների ընթացքում արել ենք։ Հայկ ջան, շնորհակալ եմ անչափ ինֆորմատիվ, հետաքրքիր եւ հաճելի զրույցի համար եւ հուսով եմ այս զրույցից հետո շատերի մոտ հարցականները կամ տրեն տոմոգրաֆիայի կամ ռադիոլոգիայի վերաբերյալ ավելի քչացան եւ որպես կանոն մենք միշտ մեր ուղևորների կողմից ստանում ենք նվեր, գիրք, որը փոխանցում ենք հաջորդ ուղևորին։ Իդեպ մեր նախորդ ուղևորը Բադալյան Սևակներ Նեյրո Վիրաբույժ, ով փոխանցել է թաքնված ներուժ Ադամ Գրանտի գիրքը, ինձ թվում է բավականին հետաքրքիր գիրք կլինի։ Սա նվիրում եմ քեզ եւ ուզում եմ տեսնել, թե դու ինչ նվեր ես պատրաստել մեր հաջորդ հյուրին։ Ես էլ պատրաստել եմ առաջնորդության ուղ խորհուրդները, որոնք որ Ռոբին Շարմայի գիրք են, որ կարծում եմ մեր հաջորդ ուղևորին նույնպես պիտանի կլինի։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ, շատ հաճելի զրույց էր։ Լավ օր եմ մաղթում ձեզ։ Փոխադարձեք ջան։ Հաջողություն եւ լավ օր։ Տեսություն, լավ օր։ Հաջողություն։ Հարգելիներս, եւս մեկ առողջության ճանապարհի հաղորդաշար մոտեցավ իր ավարտին եւ ըստ իս բավականին կարեւոր եւ արդի թեմաներից մեկի մասին փորձեցինք բացահայտել նոր տեղեկատվություն եւ նախ շնորհակալ եմ մեր հյուրին ու կուզեմ ձեզ նույնպես խորհուրդ տալ, եթե կան հարցեր, կան ուղղություններ, որոնց մասին կուզեք մենք զրուցենք, սիրով կլսենք։ Մեզ մաղթենք բարի ճանապարհ, իսկ ձեզ բոլորիդ առողջություն եւ հաջողություն եմ մաղթում։